Այսօր Հայաստանի Հանրապետության անկախության տոնն է։ Շնորհակալ ենք անկախության այս զգացումը մեզ պարգևողներին։ Եվ իհարկե, տոնդ շնորհավոր Հայաստանի անկախ Հանրապետություն։ Ողջույն, ես Հակոբ Հակոբյանն եմ, իսկ սա այն հաղորդումն է, որը կոչվում է Բարտեր։ Միակ հեռուստանախագիծը հայկական շուկայում, որը հնարավորություն է տալիս առանց տանից դուրս գալու և առանց գումար ծախսելու փոխել ձեր տան 5 կենցաղային տեխնիկան նորով։ Տեսնում եք այս մեքենան, սրա մեջ գտնվում է բազմաթիվ նորագույն կենցաղային տեխնիկա, որոնցից յուրաքանչյուրը սպասում է իր հաջողակ տիրոջը։ Դրանց արժանանալու համար պետք է ընդամենը մի քանի հարցի պատասխանել, որոնք ի դեպ այդքան էլ բարդ չեն։ Թե ում տանն է լինելու այսօր տոնական բարտերը, կիմանաք, եթե մնալու եք մեզ հետ։ Այնպես որ գնացինք, մենք պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ Պատրաստ ես։ Ոստան, երևում է դու ավելի քան պատրաստ ես։ Գնացինք, գնացինք տղեր, գնացինք։ Տոնական եթեր ATV-ի նոր եթերաշրջանում, հենց դրա համար էլ բարտերն այսօր կայցելի մի մարդկանց տուն, որտեղ շնորհավորելու և շնորհակալություններ հայտնելու բազում առիթներ կան։ Լարիսա Ալավերդյան, ում տան այսօր կրկնակի տոն է, ծննդյան տոն և Հայաստանի Հանրապետության անկախության տոն։ Մնացածն էլ զրուցելու ընթացքում, գնանք բարձրանանք տուն։ Սկսեցին։ Երևի թե հասանք երրորդ հարկ։ Սա է կարծում եմ ոստան։ Այդ ծաղիկները շատ են սազում, քո ձեռքը։ Ոստան զանգը մի գուցե ինչ ենք, զանգը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն, մենք ճիշտ հասցեով ենք եկել, տիկին Ալավերդյան այստեղ է մնանք։ Լավ էլի, մենակ չասեք սխալ հասցեով ենք եկել։ Այո, այո, այսպես ճիշտ ենք եկել, կարող ենք գալ։ Միանշանակ, համեցեք։ Շնորհակալություն, չէիք սպասում։ Սպասում եք, բայց ոչ հիմա։ Սպասում եք, բայց ոչ ես, արագ, օպերատիվ։ Ինչպես եք։ Հիանալի։ Մենք արդեն ներս եկանք, որպեսզի կարողանանք ձեզ նորմալ ողջունել։ Համեցեք, իհարկե։ Ահա, եկանք, եկանք, և ահա մենք տեսնում ենք նստած քաղաքական գործչի, որը նստած որոշում է մեր երկրի ճակատագիրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի երեկո։ Նախ և առաջ թույլ տվեք շնորհավորենք, այո, մենք մեր թիմով, նաև թույլ տվեք շնորհավորենք ձեր ծննդյան տարեդարձը և այս ծաղիկները հանձնենք ձեզ։ Շնորհավորում ենք ձեզ, այս-այսը բոլորս ծափահարում ենք ձեզ համար։ Շատ շնորհակալություն։ Մենք գիտենք, որ այսօր… Ուրեմն սպասելի էր, այո։ Մենք գիտենք, որ այսօր ձեր տանը կրկնակի տոն է, դուք տոնում եք և ձեր ծննդյան տարեդարձը, դուք տոնում եք և Հայաստանի Հանրապետության անկախության տոնը, և հատկապես վայելում եք նաև ձեր ամուսնու հաղթանակը այս հարցում։ Ճիշտն ասած, երևի թե այլևս մարդ չկա այդպիսի առնվազն Հայաստանում և հայության մեջ, որը ստացել է այդպիսի նվեր, ինչպիսին արել է իմ ամուսինը ինձ, որովհետև անշուշտ ինձ համար էլ էր զարմանալի։ Սկզբից ուզում էի նեղանայի, որ իմ միակ օրս այդպես դարավ է կանում, բայց հետո հասկացա, որ դա մեծ ընծա է, և իրապես 91 թվականին, 21 սեպտեմբերի, պաստորեն ես իմացել եմ դրա մասին փոքրիչ շուտ, որովհետև պետք է որոշվեր օրը այդ հանրաքվեի, և պետի որ կարծես ինչքան հասկացա սեպտեմբերի վերջի կիրակի օրը, ամուսինս ճիշտ հաշվար կարեց, որ նախավերջի օրը իմ ծննդյան օրն է, և հենց այդպես էլ արեց, և զգուշացրեց, որ այլևս այդ քո օրը միայն քոնը չէ։ Տիկին Ալավերդյան, ես խնդրեմ, որպեսզի մենք հիմա, ես նաև տեղեկացնեմ ավելի հստակ, ոչ միայն շնորհավորելու, ոչ միայն կրկնակի այս տոնը ձեզ հետ նշելու համար ենք այստեղ, նաև այստեղ ենք, որպեսզի ձեզ առաջարկենք խաղ, բարտեր։ Խաղը հետևյալն է, մենք առաջարկում ենք ձեր տան կենցաղային իրերը փոխարինել նորով, այսպիսի մի բան ենք ձեզ առաջարկում։ Ես պատրաստ եմ ուղղակի տալ իմ այն իրերը, որի կարիքը որևէ մեկը ունի։ Այո, կտակ, բայց խաղի միջոցով։ Փորձենք։ Փորձենք։ Իսկ ում հետ եք դուք խաղալու։ Ճիշտն ասած, եթե պետք է տան անդամների հետ խաղամ, Նարե։ Նարեի հետ, ձեր աղջիկա հետ, որին մենք շատ-շատ սիրում ենք։ Այո, մենք էլ ենք իրան սիրում շատ։ Նարե, համեցեք։
ինչպես միշտ շատ գեղեցիկ եք։ Օրյան չզգացած։ Այսպես է ստացվել, որ Փաստորեն այս անգամ երկուսով կխաղաք, հա՞։ Մենք առաջին անգամ ենք երկուսով անցկացնելու բարտերը, որովհետև սովորաբար 3-ից ավել մարդկանցով ենք խաղում։ Դե մեզ մոտ բոլորը զբաղված են, հիմա մենք ենք ամենաազատները։ Դե հաստատ հիմա տոն են։ Չէ, ուղղակի սպասում ենք, որ պետք է գան, բայց ուր որ է կգան, բայց հենց այս պահին առաջում երկուսով ենք։ Հասկանալ եմ, դե միգուցե ընթացքից նաև միանան։ Եկեք ինչ որ հատվածում տեղավորվենք, հասկանանք որտեղ ենք մենք անցկացնելու մեր այսօրվա խաղը, եւ ես կսեմ բացատրել խաղի կանոնները։ Այստեղ ավելի հարմարն է։ Որտեղ ես հարմար կլինի։ Սեղանը դնենք այստեղ նաև։ Ես կարող եմ օգնել ձեզ։ Դու կողակի ասեք ինչ եք ուզում։ Այսպես։ Ահա, էլի լավ է թե դեր։ Հատկապես հոստանի համար։ Ահա, տեղավորվեցինք։ Ես ինչպես տեսնում եք, հայտնվեցի սեղանի եւ ձեր մյուս կողմում։ Իսկ հիմա ներկայացնում եմ ձեզ խաղը, հա՞։ Բարտեր։ Փոխարինում ենք 5 կենցաղային տեխնիկաններով, խաղում ենք 3 փուլ՝ առաջին, երկրորդ եւ երրորդ։ Խոսում եմ հիմա դեռ առաջին փուլի մասին։ Առաջին փուլ հնչելու է 3 քարտ, որոնցից ճիշտ պետք է պատասխանել 2-ին։ Եվ այդ դեպքում մենք կարողանանք փոխել ձեր 5 կենցաղայինը նորով։ Յուրաքանչյուր հարցի համար դուք կունենաք 30 վայրկյան, որպեսզի պատասխանեք։ 30 վայրկյանը լրանալուց հետո միանգամից պետք է ասել պատասխանը կամ պարզապես հրաժարվել պատասխանելուց։ Լավ։ Առաջին փուլի համար կանոններն այսքան էին, երկրորդ փուլի համար արդեն երկրորդ փուլի ժամանակ կասեմ ինչպես ենք խաղալու։ Պատրաստ եք առաջին հերթին ոչ թե խաղալու, այլ ասելու թե ինչ եք առաջարկում կենցաղայինի իր որպես։ Ցանկալի է որ սկզբից լինի ավելի փոքր, հետո մի քիչ ավելի մեծ, հետո մի քիչ ավելի մեծ կենցաղայինի։ Այդ դա էլ մտածում էին։ Ընդհանրապես եթե փոքր, եթե փոքր, ուրեմն սպիտակ, եթե սպիտակ, ուրեմն թեթև, եթե թեթև, ուրեմն տաք, իսկ եթե տաք, ուրեմն վարսահարդարիչ։ Ամենափոքր ֆեն։ Այո։ Այո, կարող ենք օգտագործել։ Այո, այո, կարող է, կարող է լինել հարդարացած։ Այն լոգասենյակում է իրտեղ։ Լոգասենյակը կարող ենք գնալ վերցնել։ Այո։ Գնացին։ Կարող ենք չգան դուք վերցնել։ Շի, իհարկե։ Ահա, փոքրիկ հարմարավետ ֆեն։ Այո։ Մազերը հարդարելու համար սա ձեր անձնական օգտագործմանն է։ Այո։ Ահա, եւ դուք հիմա պատրաստվում եք հրաժարվել դրանից։ Մենք երկու հատում ենք։ Երկուս ունեք, մեկից ցած։ Բայց սա ավելի լավն է։ Բայց սա ավելի լավն է։ Լավ է, խաղարկում եք ավելի վատը պահում։ Այո, դե մենք հույս ունենք նոր ունենալ։ Նոր ունենալ, հասկանալի է։ Բայց անհարմար է վատը խաղալ։ Անհարմար է վատը խաղալ։ Այո, եթե մեկնում եք դա։ Ճիշտ է։ Ոստան ջան, կարող ես սա վերցնել եւ տանել, հրաժեշտ տվեք ձեր մազերի հարդարող սարքին։ Եվ հիմա մենք տեսնելու ենք այն կենցաղայինը, որը մենք առաջարկում ենք ձերի փոխարեն։ Ոստան ջան, կբացես ոստան։ Յա։ Բացի ծովանակ տեսնել, թե ինչ ենք մենք առաջարկում։ Տեսա նկարը, ֆեն է։ Ահա։ Տեսա։ Ինչ խոսք, ունի տարբեր։ Այո, իհարկե։ Էսա մեծ է, նա փաստորեն եւ ճանապարհության համար։ Ճան, այո, ճամփուկի համար եւս նա շատ հարմարավետ կլինի։ Ահա։ Սա էլ այսպես։ Այսպիսով առաջին փուլ եւ առաջին հարց, որը հետեւյալն է։ Ինչպես է կոչվում 5 երաժիշտերից բաղկացած նվագախումբը։ Ժամանակ։ Կարող եք բարձրացնել, եթե կարելի է բարձրացնել։ Ես հաշվում եմ ուղղակի։ Տրիո, կվարտետ, քվինտետ։ Հաշվեցի։ Այո, լատիներ են։ Պատասխան ընդունեմ։ Այո։ Ստոպ։ Ես ընդունեցի պատասխանը։ Այո։ Եվ դուք ճիշտ հաշվարկեցիք հենց 5-րդը։ Այո, չէ, 5-րդը, այսինքն 5 հոգուց, 5 հոգուց բաղկացած, այո։ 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 Միանշանակ քվինտետ, այո, քվինտետ։ Ես ընդունում եմ պատասխանը, քվինտետ։ Այո։ Որովհետև ուրիշ կերպ չի լինում։ Ճիշտ պատասխան, այո։ Կվարտետից հետո քվինտետ։ Այո։ Ճիշտ պատասխան։ Շարունակում ենք։ Հաջորդ հարցը, որը եթե պատասխանեցիք, այն արդեն ձերն է։ Օրվա ո՞ր ժամին են իսպանացիներն անցնում սիեստայի։ Առավոտյան, ցերեկը, երեկոյան թե գիշերը։ Ցերեկը։ Անջատը։ Այո, ցերեկը։ Ժամանակը։ Միացեցի, ինձ չհասկացա, չհասկացի ասել ժամանակ։
հիմա ստիպած եմ անջատել։ Ամենաշուտ ժամը։ Ընդամենը 2 վարկյան եւ բնականաբար ճիշտ պատասխան։ Ինչ արագ եք ձեր տան այսօր, խաղան։ Եթե այսպես շառնակվի, մեր հաղորդումը կտվի ընդամենը 5 րոպե։ Շնորհավոր։ Ոյ։ Ձեր ծննդյան տոնը շնորհավոր։ Անցնում ենք երկրորդ փուլ։ Հարցերը մի փոքր ավելի կբարձրանան եւ բնականաբար պետք է մեծանա նաեւ կենցաղային իրը, որը դուք կփոխանակեք։ Այսպիսով հիշեցնեմ նախ, ասեմ, որ երկրորդ փուլում դուք ունեք օգնության հնարավորություններ, երկրորդ եւ երրորդ փուլում փուլերում օգտագործելու համար։ Դուք կարող եք այցելել հարևանի տուն։ Շատ հետաքրքիր տարբերակ։ Դուք կարող եք զանգահարել ձեր ծանոթներից, ընկերներից, բարեկամներից ինչ որ մեկին եւ իհարկե կարող եք փոխել հարցը ուղղակի։ Դա կարող եք անել եւ երկրորդ եւ երրորդ փուլերում։ Բայց դույն 30 վայրկյանը հարց պատասխանելու համար։ Ինչ ենք մենք խաղարկում երկրորդ փուլում։ Չափով եք ուզում։ Ոչ թե չափով, այլ ավելի արժեքով, այո։ Արժեքով։ Եթե բանն է, էլի փաստորեն ստացվում է նման մի բան։ Էլի ֆենի նման։ Այո։ Մյուս ֆենը։ Չի։ Չի, օթամ։ Այո, դա օթորակիչը, թեթև վինտիլյակ, վինտիլյակ, օթամ։ Մենք քննարկեցինք եւ հասկացանք, որ վերջերս այդ առիթով օթամղիչ, օթամղիչ են ասում։ Այո, թող լինի օթամղիչ։ Այո, թող լինի։ Կարող ենք հերու չէ, իհարկե, այս տեղը բնականաբար շատ։ Օթամղիչի հենց մեր այսպես։ Աշխատում են։ Աչքի արջև միշտ այդ երկենքին մոտ։ Այո, կարող ենք փորձարկել ակնոց։ Չէ, մենք հավատում ենք, որ այն աշխատում է, ոստան ջան։ Տար միացնեք ստուգը։ Օ, տար օթամղիչը, որովհետև այն այլևս ձերը չէ։ Եվ երևի թե տեսնենք այն օթամղիչը, որը մենք առաջարկում ենք հնի փոխարեն, ձերի փոխարեն, լավ։ Ոստան, ոստան, ոստան։ Ահա։ Ավելի նոր, ավելի, այո, ամեն ինչ էլ ունենք մենք մեր մեքենայի մեջ, ավելի նոր հերակառավար մար բանակով, որ դիտան յուրական ճոխապատից կարող եք սեղմել։ Մեր այդպես չէ։ Այն տարբեր ձևերով պատտվում է, նույնիսկ պարային որոշ վարժություններ գիտի, շարժումներ։ Ոստան ջան, եթե կարելի է մի փոքր այն կողմ կդնես։ Ահա։ Որովհետև այն դեռ ձերը չէ։ Հենց ձերն է մի կմոտեցնենք։ Այո։ Այսպիսով երկրորդ փուլն է սա։ Ինչ էր Մհեր Մկրտչյանի մարմնավորած կերպարի անունը, մենք ենք մեր սարերը ֆիլմում։ Չգիտեմ, չեմ հիշում։ Չէ, մենք չենք էլ հիշի։ Ցավոք, ես անձամբ շատ հեռու եմ հայկական։ Չէ, ես հեռու չեմ, շատ սիրում եմ, բայց չեմ հիշում, որ կարող ենք իրոք օգտվել իմանալ ցուսանային։ Ահա, մենք կարող ենք հիմա զանգել։ Հա, այդ երեք օգտության հնարավորություն ունենք։ Հա, բայց 30 վայրկյան չեմ կարող զանգել։ Ահա, օքեյ, չէ, կդադարեցնենք ժամանակը։ Դադարեցնում ենք ժամանակը եւ դուք օգտվում եք։ Հա, նրանք հաստատ գիտեն։ Զանգահարում ենք ում։ Տիկի Սուսաննային, ով մեր երկրորդ հարկի հարևանուհին է ու ով ոչ միայն շատ-շատ բաներ գիտի ընդհանուր առմամբ կինոյից, այլ հատկապես հայկական կինոյից, որտեղ հասկա հատկապես հայկական կինեմատոգրաֆիա։ Եկեք զանգարենք Տիկին Սուսաննա։ Տիկի Սուսաննային եք մեկ հիմա զանգահարում։ Ես կխնդրեի, եթե դժվար չի լինի նրանց զուշացնելուց հետո միացնենք բարձրախոսը, որպեսզի մենք բոլորս լսենք ինչ է խոսում Տիկին Սուսաննան, եթե դեմ չեք։ Պրիվետ Սուսան ջան, ո՞նց եք։ Եթե Սուսան ջան, մենք մի հատ հաղորդման մեջ ենք հիմա նկարվում Մահիրիկի հետ, բարտերա կոչվում, ու մենք տենց Վիկտորինային հարց ունենք, որին բացարձակ համոզված ենք, որ դուք կպատասխանեք։ Ես միշտ եմ բարձր կարծիքի եղել եւ ոչ միայն ես, նաեւ Մահիրիկը, եւ եթե ես ձեզ հիմա դնեմ բարձրախոսին ու այդ հարցը տամ, լավ։ Շնորհակալություն, մի վարկյան, ուրեմն մենք ենք մեր սարերը ֆիլմի մեջ, Ֆրունզիկի կերպարի անունը։ Բացի մի հատ կենտրոնանա, ինչու ասա, որտեղ ես հիմա խոհանոցում եմ, ու այդ համահավի մեջ եմ, ուրեմն կենտրոնանան ու ընդհանրապես շիշեր, մեկը ավակներ, ավակին հիշում է, դա Ռևազի ոչխարները, օքեյ, ես էլ մոտավորապես հիշեցի։ Ժամանակ։ Մեր ժամանակը սպառվում է, ավելի սպառվեց, պատասխան։ Լավ, ոչինչ, Ցուսան ջան, շատ շատ շնորհակալություն։ Ես ուզում եմ ասել, որ քեզ չեմ բերում, չեմ բերում։
Շատ շնորհակալություն Ծերծան ջան, նույն բանկա։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Միշտ հիշում եք Ֆրունզիկ Մկրտչյան, էլի։ Այո։ Շուր իր անունը չէ, որ դերասանի անունը ավելի մեծ համ։ Այո, չէ, հատկապես Ֆրունզիկ Մհեր Մկրտչյանի դեպքում, եթե նայես միանգամից այլ անուն չի կարողանում։ Մհեր Մկրտչյան եւ վերջ։ Ինչևէ, այս հարցի ճիշտ պատասխանների իշխան։ Իշխան էր նրա մարմնավորած կերպարի անունը, մենք ենք վերցարել ֆիլմում։ Լավ, ինչևից է, խաղը դեռ շարունակվում է եւ օդամղիչը դեռ կարող է լինել ձերը, որովհետեւ դուք մեկ սխալ պատասխանի իրավունք ունեիք։ Շարունակում ենք խաղալ, հա։ Այո։ Հաջորդ հարցը. Ինչն էին 20-ականների գյուղացիները անվանում մետաղե ձի։ Տրակտոր։ Անդունա պատասխանը։ Այո։ Անդունում եմ պատասխանը, դուք ասացիք տրակտոր։ Այո։ Երկաթից։ Ուրեմն մի բան գիտեք, որ ասում եք ճիշտ պատասխան, այո, տրակտոր։ Տիկին Ալավերդյան։ Դեն շարունակում ենք խաղալ, շարունակում ենք խաղալ այս տեմպերով, եթե գնաց, վստահորեն կարող եմ ասել, որ օդապղիչ այստեղ ենք թողնելու։ Ով է Թոմ Սոյերի արկածները գրքի հեղինակը։ Ժամանակ։ Մարկ Տվեն։ Դեռ ունեք 20 վայրկյան։ Մարկ Տվեն։ Ստոպ։ Անդունում եմ պատասխանը, Մարկ Տվեն։ Այո։ Դուք ասացիք Մարկ Տվեն։ Եվ դուք այնքան վստահ եք ասում, որ ես նույնիսկ չեմ կարող խավարկել, որ դա ճիշտ պատասխանն է։ Իհարկե է ճիշտ պատասխան, Մարկ Տվեն։ Այո, ես չեմ խաղում։ Ահա, վերջին հարցը, եթե դուք ճիշտ պատասխանեցիք, օդամբղիչը կլինի ձերը։ Հնչում է հարցը։ Որ կոմպոզիտորի անունով էին կոչում հայտնի ֆիլմի Սեմբերնարին։ Բեթովեն։ Ժամանակ։ Ստոպ, ժամանակ ստոպ, ժամանակ ստոպ, ժամանակ ստոպ։ Այսպես չի լինում։ Բեթովեն ճիշտ պատասխանն է, դա եւ օդամղիչը արդեն ձերն է։ Ուրա։ Ձերն է։ Կարող եք միացնել հիմիկվանից հովացնել տունը։ Հիանալի է։ Հիանալի է։ Երրորդ փուլ ունենք դեռ։ Այո։ Երրորդ փուլ եւ այո։ Եվ մենք, այո, մենք ունենք մի փոքր հեռուստացույց։ Կարող ենք տեսնել հեռուստացույցը։ Այո, այն օգնություն ունենք հար վերջին։ Այնտեղ ամենաշատն է հնարավոր ճչալ։ Գնացինք, գնացինք, տեսնենք ուր է հեռուստացույցը։ Ահա, կարծում եմ սա է, հա։ Այո, սա մեր ֆուտբոլահաղ հեռուստացույցն է։ Ֆուտբոլահաղ հեռուստացույց։ Սիրով զոհաբերում ենք։ Այո, բարտերին։ Բարտերին, այո։ Ոստան մի հատ բարտեր արա, փնտրում եմ։ Բարտերացրու այն այդտեղից։ Ինչու՞ չէ, կարելի է բարտերը սկսել օգտագործել, հա, բարտեր, բարտերացրու, բարտերանալ։ Գնացինք, վերադառնանք հյուրասրահ։ Գնաց հեռուստացույցը եւ երևի թե տեսնենք այն հեռուստացույցը, որը մենք առաջարկել ենք ձեր փոքրիկ հեռուստացույցի դիմաց։ Ոստան։ Ոստան, ոստան։ Ահա, այն հեռուստացույցը։ Իսկական բարտեր է, էլի։ Այո։ Սա իսկական ու իրական բարտերն է։ Այո։ Բարտեր, որը հնարավորություն է տալիս, տեսեք, դուք ձեզ համար տանը նստած, մենք եկանք, պատրաստվում ենք փոխարինել, թողնել այստեղ ու գնալ։ Ամեն տարի եք գալու։ Ամեն տարի։ Ինչու՞ չէ, միգուցե հաջորդ տարի նույնպես գանք։ Հուսով եմ, որ գոնե 5 վարկյանը կանցնի պատասխանելու ճարած։ Այդ հույսով ես անցնում եմ երրորդ փուլին։ Երրորդ փուլ եւ առաջին հարց։ Անգոլայի մայրաքաղաքը։ Անգոլա, Անգոլայի մայրաքաղաքը։ Սարսափելի մի մայրաքաղաք։ Միջև հիմա իմացած ամենաբարդը Ուլան-Բատորն էր ու Անտանանարիվում, որոնցից ոչ մեկը չի կարող Անգոլայինը լինել։ Չնայեն է անցել ժամանակը դու Անգոլայի կարողացի, ես չգիտեմ էլ ում դիմել։ Հիշեցնեմ օգնության հնարավորությունների մասին եւ ստոպ։ Պատասխան։ Չէ, մենք սխալ ենք ավելի լավը, որը վտանգ չի։ Չգիտեք պատասխանը։ Չգիտեք պատասխանը։ Ամեն դեպքում ճիշտ պատասխանն է Լուանդա։ Ոչինչ չեն կորցրել, որ այդ փոքրիկ իմացությունը չունենք, այո։ Դժվար է հիշենք այս։
Այս իշխանի կհիշենք, որը չգիտեինք Ֆրունդայի, այսինքն մեր մկրտչալի կատարման։ Ես միջև անգամ այո, եւ քո գործի բնույթով կարող է։ Այո, գործի բնույթով, այո, ես դա գիտեմ, ուղղակի որ պահը բնականաբարիս է, անպայման չէ որ կարողանաս պատասխանել։ Գրասինք, շարժվում ենք առաջ, երկրորդ հարցը։ Ֆուտբոլի պատմության մեջ FIFA-ի երակի ոսկե գնդակի արժանացած միակ ֆուտբոլիստը ով է։ Միակ։ Ժամանակ գնում է։ Փոխենք հարց։ Փոխենք, զանգենք։ Չէ, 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 ավելով։ Զանգել չենք կարող, պետք է այցելենք։ Պետք է FIFA զանգենք հիմա, չէ՞։ FIFA պետք է զանգենք։ Ուղղակի ժամի համար, թե չէ։ Այո, այո, թե չէ կարող էին։ Փոխում ենք հարցը։ Ստոպ։ Իս պատասխանը կասե։ Իհարկե կասեմ, Մեսսի։ Ես ուզում եմ Լեոնել Մեսսի։ Լեոնել Մեսսի, Բարսա, ինչպես կարելի էր դա չփիծել։ Ամեն դեպքում մենք փոխում ենք հարցը եւ ես հիմա այս հարցի փոխարեն տալիս եմ մեկ ուրիշ հարց, որը հետեւյալն է։ Ինչ թռչնի վրա է թռնում մատնաչապիկը։ Ժամանակ։ Լաստիճկը, լաստիճկը, ցիցեռնակ։ Ցիցեռնակ, հայերեն լաստիճկը, ցիցեռնակ։ 5 վայրկյան։ Ահա, ցիցեռնակ, ցիցեռնակ։ Ցիցեռնակ, ցիցեռնակ։ Այ, այ, այդպես։ Հենց այդպես մատնաչապիկը թռավ ցիցեռնակի վրա։ Իհարկե ճիշտ պատասխանն է դա։ Ճիշտ պատասխան։ Դուք ունեք արդեն մեկ ճիշտ պատասխան։ Մեկ ճիշտ պատասխան, հարցեր դեռ էլի կան։ Հաջորդ հարցը. աշխարհի ամենաշատ բնակչություն ունեցող քաղաքը։ Պեկին, Տոկիո, Շանհայ, Նյու Յորք։ Ժամանակ։ Բայց դա հնարավոր չի։ Ամենից դուք միջի 5 տարի առաջ մեր կնեք այդ 4 հատը։ Պեկին, Շանհայ, Տոկիո, Շանհայ, Նյու Յորք։ Չէ, Շանհայ երևի։ Կամ Պեկին, կամ Պեկին, կամ Շանհայ, կամ Պեկին, կամ Շանհայ։ Ժամանակ դերելի կա։ Ճիշտ չի։ Կամ Շանհայ, կամ Պեկին, հնարավոր չի ոչ Տոկիոն լինի, ոչ Նյու Յորք։ Մենք ունենք եւս 5 վարքյան։ Անհնարին է։ Նյու Յորք։ Չի անհնարին է, չի, չի, չի։ Ստոպ։ Այսպիսով ինչ ենք անում։ Պատասխան թե ինչ։ Շանհայ կամ Պեկին։ Շանհայ։ Շանհայ։ Ընդունվում է պատասխանը։ Ինչու Շանհայ եւ ոչ ասենք Պեկին։ Պեկին, Նյու Յորք։ Դե հաշվին կարող որ 1/6-րդը այդ մոտակայքումը բնակվում։ Մայրաքաղաքն է։ Այսպիսով Շանհայ ասացիք դուք, պատասխանը ընդունված է։ Շանհայում բնակվում է 24 միլիոն մարդ, շուրջ 24 միլիոն մարդ, եւ բնականաբար դա ամենաշատ բնակչությամբ քաղաքն է աշխարհում։ Օ՜։ Շանհայ ճիշտ պատասխանն է, դա։ Շանհայ։ Երբեք չեմ եղել, չեմ էլ ուզում, բայց իմացությունը պետք է գալի։ Բայց ամեն դեպքում 24 միլիոնի մեջ լինեն։ Այս սարսափելի։ Միգուցե կարելի անվերջ կորել այն։ Միանշանակ անվերադարձ։ Անվերադարձ, այո։ Չորրորդ հարցը։ Լատինական որ տառով է նշված ազոտը Մենդելեևի աղյուսակում։ Ազոտ։ Չէ, նատրիումն է այնը։ Ազոտը պետք է, բայց մեկ տառա։ Թե այդպես է դա հարցը, ուրեմն ազոտ։ Վերևն է, գիտես, ինքը այդ O2N, ինչ որ ճիշտ ես ասում, գիտես, նա երևի, նատրիումն է, նայա, Na-ya, ուրեմն N երևի։ Հա։ Լավ, մտածեք, ունեք 1 վարկյան, էլ չունեք ոչ մի վարկյան։ Եվ հիմա դուք պետք է պատասխանեք։ Ազոտը պետք է լինի թթվածնի։ Հիշեցնեմ, որ ունեք եւս մեկ օգնության հնարավորություն։ Չէ, մենք չունենք քիմիկոս, մի րոպե։ Չի, չունենք, կարելի է զանգել։ Միգուցե այցելենք հարևանին, չգիտեմ, կցանոթանանք հարևանին ինչ-որ մեկի հետ։ Բայց ո՞ւմ հետ։ Ովքեր պետք է քիմիա, պետք է մի բան իմանա։ Պետք է մտածեմ։ Կարելի գնալ մեր քիմիայի դասատուի տուն, որ մի քանի կան գրվել։ Իհարկե, եթե ուզում եք, կարող եք գնալ նաև Մենդելեևի հարևանի տուն։ Այսպիսով որոշվեց, որ որոշվեց N, հիմա եթե սխալվում։ Պատասխանն է N։ Այո։ N։ Այո։ N։ N, N, N։ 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 Նա։ Նե։ Ճիշտ պատասխան։ Այո, ես ասում եմ քիմիայի ճիշտ։
Հավաքային դա պետք է լինի, ու վերևում պետք է լինի, չէ՞, ջրացնի ու թթվացնի օգտակ չունի, ես հիշում եմ ես հիմա կստուգ եմ այդ ես մի շուհուս շուհուն եմ հիշում, որը գրում էր են տեսեք ինչ հիշողության եմ գործում եք ծննդյան տարեդարձի օրը այսպիսի իսկապես շարունակենք մեկ հարց մնաց մեկ հարց եւ մեկ օգնության հնարավորություն հարցը հետեւյալն է Գրինլանդիան աշխարհի ամենամեծ կղզին որ պետությանն է պատկանում Ֆինլանդիա Մեծ Բրիտանիա Դանիա Նորվեգիա Մեծ Բրիտանիա Գրինլանդիա Ադունա պատասխանը Ըհը Ըստա Այո Որովհետև շատ կմտածենք Մեծ Բրիտանիա Գրինլանդիան աշխարհի ամենամեծ կղզին որ պետությանն է պատկանում դուք ասացիք Մեծ Բրիտանիա եւ ես ընդունում եմ պատասխանը Պատասխանը ընդունելուց հետո չի փոխվում։ Այո, հասկանում եմ։ Այդպես է։ Այդպեսին են մեր խաղի կանոնները, պատասխանները չեն փոխվում։ Այո։ Արդեն ընդունված է Մեծ Բրիտանիա։ Սա վերջին հարցն էր։ Կա օգնության հնարավորություն։ Մի գուցե ինչ-որ մեկը կարողանար ասել։ Ինչի՞ չես ասում։ Կարողանար մի ուրիշ բան ասել, բայց այն ամենայնիվ, բայց այն ամենայնիվ դա Դանիան է։ Դանիա, Դանիա, ո՞նց է։ Դու ի՞նչ ասացիք Դանիա, ի՞նչ չտողեցիր։ Ասացիք Դանիա։ Ոչինչ լավ։ Ոչինչ լավ։ Լավ, ինչևից է այսպես դարձել։ Մենք էլ չունենք։ Ախր ես չէի ուզում սեղմել։ Բայց ի՞նչ քեզ Դանիան, ի՞նչ չունեն։ Ախր մաման ասաց Դանիա։ Ինչի՞ պետք է Դանիային լինի տրամաբանությունը որն է, տրամաբան։ Լավ, ինչևից է։ Ինչևից է։ Ուզում դարձա քարտեզում նույնիսկ նույն գույնով։ Իհարկե, Զանյան ասեցի, ինչ թողեց։ Հա։ Այո։ Ես քարտեզի մեջ վաղուց չեմ նայել, 9-րդ դասանից էս կամ ի՞նչ կա, այո։ Հիմա նայեն։ Մենք պետք է բան անենք, որ ուրախանանք, որ մենք նվիրել ենք։ Այո, ամենակարևորը որ, այո, հերոստացույցը։ Ո՞նց են նվիրել։ Սա է, ձերն է եւ սա եւս, ասենք որ նոթամուղի չէ։ Մենք շատ պատրաստենք սա նվիրելու էլի։ Ա, նորն եք ուզում նվիրել։ Այո, նորն ենք ուզում նվիրենք։ Որ հերոստատիստներ ձեր լիներ այդպես էիք վարվելու։ Ո՞նց հնարավոր է, մտածեինք ու դա անենք։ Ես ես ասացի, որ մենք ինքներս ուզում էինք գնեինք նոր հերոստատիստներպես։ Մտադրություն ունենք։ Հասկանալ եմ, միևնույն է հերոստատիստ։ Ոչինչ, դու չշահեցի, մեր պարտությամբ, սա է։ Սա է ամբողջ քե։ Չէ, մենք պետք է ուրախանանք պարտության վրա, որովհետև ինչ-որ մեկին կհասնի դա։ Հասկանալ եմ, այսինքն եկեք հստակեցնենք, հա, հերոստատիտողի եւ մեր բոլորի համար։ Դուք պատրաստվում եք եւ մարզերի հարդարիչը եւ օթամղիչը եւս, որոնք մենք նորն ենք բերել ձեր տուն, դա էլ եք պատրաստվում ուղարկել բարեգործության։ Այո, այո, այո։ Այդպես սովորաբար մեր եթերում չեր եղել, չեր լինում։ Բայց քանի որ սա տոնական եթեր եւ քանի որ մենք գտնում ենք այդպիսի մարդկանց տանը, որոնք քաղաքական լուրջ գործիչներ են եւ դրանց ասում ես համար միանշանակ միշտ օրենք են։ Հետևաբար այլ կերպ սիրովը սիրով նվիրում ենք, ով որ ում որ հարմար է գտնում, ում որ գեղեցկացնի, ում բարձրն է գեղեցկացնելու այն եւ ում է այն հովացնելու։ Հովացնելու, այո։ Հասկանալի, ամեն դեպքում երկուսն էլ փչում ենք, միասին ինչ որ մեկի դուն գտնենք։ Շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն, որ նշել եք ծննդյանը սուրը, ես այդ մեկի ես ունեմ ամենակարևոր նվերը, ծաղիկը։ Այո, այո։ Այո։ Բսուր նորեն համեցեք։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ ձեր ծննդյան կապակցությամբ։ Շատ ուրախ ենք, որ ծանոթացանք ձեզ հետ եւ եղանք ձեր բնակարանում։ Ձեզ բարի ժամանց այսօր տոնելու ձեր կրկնակի։ Էլի եկեք, որովհետեւ շատ էսպես աժիոտաժային էր եւ էյֆորիկ։ Հասկանալի է։ Կարելի է կրկնել։ Այսինքն ամենակարևորը կարելի է կրկնել։ Իմ ծննդյանը կգրկնի։ Այո, որ ասում եմ լսիր մեծերին, լսիր։ Դանյա, ահա, սարսափելի։ Դինչ։ Այսօր էլ այստեղ էլ այսքանը։ Շնորհակալություն ձեզ լավ խաղի համար։ Ունեք 5 կենցաղային տեխնիկա եւ պատրաստվում եք գնել նորը, ինչի համար եք տանից դուրս գալիս գումար ծախսում։ Մենք կգանք եւ կփոխարինենք դրանք նորով։ Այնպես որ բարտեր, շուտով նաեւ ձեր տանը։ Մինչև հանդիպում։